ուջին բոլոր նրանց, ովքեր ենց նորին միացել հանրային ռադիոյի սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկմանը։ Արցախում ստեղծվել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանին առընթեր բռնի տեղահանված և փախստական անձանց իրավունքների պաշտպանության հարցերով խորհուրդ։ Օրեր առաջ Գեղամ Ստեփանյանի նախագահությամբ տեղի է ունեցել խորհրդի անդրանիկ նիստը, որի կազմում ընդգրկված են բռնի տեղահանված և փախստական անձանց իրավունքների պաշտպանության ոլորտում գործնեություն ծավալող հասարակական կազմակերպություններ, մարդու իրավունքի պաշտպանության ոլորտի մասնագետներ։ Որն է լինելու նորաստեղծ խորհրդի գործառույթը։ Խորհրդի ստեղծման օրից մինչ այսօր ինչ հրատապ լուծում պահանջող խնդիրներ են լուծում ստացել վերջինների միջնորդությամբ, քննարկելու ենք մեր այսօրվա հաղորդման ընթացքում։ Տաղավարում այսօր հյուրընկալել ենք ԼՂ փախստականների միություն հասարակական կազմակերպության նախագահ Սարա Սարսարյանին, Շուշի դեօկուպացիա հասարակական կազմակերպության նախագահ Ալվինա Ներսեսյանին և Շաումյանի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ Համլետ Թադևոսյանին։ Ինչպես արդեն նշեցինք, թողարկման թեման փախստականներին և բռնի տեղահանվածներին հուզող խնդիրներն են։ Հարգելի հյուրեր, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Սկսենք պարոն Սարյանից։ Опять с меня начнем, да? Ну, во-первых, я к сожалению хочу констатировать тот факт, что по истечению стольких лет, не разрешив проблемы беженцев из Азербайджана, которые оставили, как говорится, все, не только имущество, но и свои мечты в Азербайджане, не получили никакую компенсацию, сейчас многие из них стали также насильственно перемещенными лицами, оставив уже нажитое новое свое имущество в Шуши, на Друзском районе, в районах Аскеранского района, где тоже вынуждены были покинуть. Дело в том, что беженцы из Азербайджана, они приехали на родину своих предков, и они жили по всему Нагорному Карабаху. Они приехали как бы на родину своих предков. Но так уж получилось, что они сейчас стали более еще затруднительном положении оказались. Но в то же время, как вы видите, мы об этом еще будем говорить, продолжают жить в Нагорно-Карабахской республике, Арцахской республике. А это еще, опять же, связано и с тем фактом, что считаем это своей родиной, и считаем, что... И мы любим этот край. Мы любим этот край, как и все, кто приезжает в этот край, влюбляются в него. Ну, что я могу сказать? Я, во-первых, хочу сказать, что мы приветствовали создание вот этой платформы при управлении по правам человека, потому что новые проблемы также возникли после того, как мы стали опять подняли вопрос перерегистрации или регистрации насильственно перемещенных лиц. Дело в том, что первые наши отношения с руководством республики, отдельными управлениями, всегда мы подчеркивали о том, что теперь беженцы стали двойными беженцами. И нам даже первые лица республики обещали, что это будет как бы льгота, а основная льгота нужна сейчас по получению квартиры. Потом нам пообещали, что это будет бальная система после того, как создалось управление по жилищной комиссии, да, в Нагорно-Карабахской республике. Она образовалась после нас. И мы очень надеялись, что будет плотное такое тесное сотрудничество. Мы очень даже были готовы представить все данные, какие у нас набрались в течение вот этого года, когда чисто только мы занимались регистрацией и беженцев, тех же старых, которые более 30 лет проживают в Степанакерте на квартирах. Кстати, первые списки эти мы представляли нашему руководству, а также были готовы поделиться ими с управлением вот, по жилищным вопросам. И что еще? Ну, был небольшой контакт, и после этого он прервался на наши просьбы о том, чтобы предоставить списки тем, кому все-таки удалось получить квартиру, мы так и не получили. Поэтому и этот вопрос, и другие чисто бытовые вопросы, связанные с беженцами, которые живут в гостиницах или других жилищ, на квартирах или
гостевых каких-то домах, там тоже есть, возникают проблемы с ихними правами, ну, скажу, и обязанностями. И ряд вопросов мы, кстати, с таким, с большим удовольствием предоставили как раз-таки вот руководству этой платформы по правам человека Гигаму Степаняну. Поэтому в этом плане я вот на этом, наверное, пока закончу, скажу, что мы приветствовали в том плане, что совместными усилиями мы можем облегчить участь наших людей. Խնդրեմ, Տիկին Ներսիսյան։ Միանշանակ այս հարթակի ստեղծումը բավականին կարևոր էր, ինչու, որովհետև ցավոք սրտի պատերազմի շրջանում մենք ունենք այսպիսի տարանջատում պետական կառույցների և հենց բռնի տահանված ժողովրդի միջև։ Եվ տվյալ հարթակը բավականին ճկուն հարթակ է հասցնելու բոլոր խնդիրները, որոնք վերաբերում են մարդու իրավունքների պաշտպանությանը, ինչու չէ նման հարթակները ինձ թվում է շատ օգտակար կլինեն մյուս պետական կառույցների համար։ Հասարակական կազմակերպությունները կարելի է այս որպես այդ կամուրջը օգտագործվի ժողովրդի տարհանված հայերի և այդ պետական կառույցների միջև։ Ուստի մարդու իրավունքների ոլորտում տվյալ հարթակի ստեղծումը բնականաբար շատ օգտակար կլինի։ Շնորհակալություն հրավերի համար։ Մեր զրուցակիցները նշեցին այդ հարթակը ձևավորվելու, կազմակերպելու հետ կապված, իհարկե ճիշտ հարթակեր, համապատասխան խնդիրները ավելի վերհանելու հետ կապված, համապատասխան տեղերն բարձրացնելու հետ կապված, բայց նշեմ, նաև ես օպերատիվ շտաբում Շամենի գրասենյակի պատասխանատում եմ, որը տարանված բնակիչների մեր ազգաբնակության հետ կապված նման խնդիրները կարողանում ենք մենք ցանկ ինչ հարցերով որ դիմում են մեր հնարավորությունների չափով, մեր պետության հնարավորությունների չափով բավարարում ենք իրենց հարցերի պատասխանները, կարողանում ենք ինչ-որ հարցերի լուծումն էլ տալ, ինչը մեր շրջանակում գտնվում է, էլի։ Իսկ ո՞րն են այդ խնդիրները, կոնկրետ ինչ խնդիրներով են դիմում ձեզ, խոսքս բոլորին է վերաբերում։ Մեր շրջանից հիմնականում դե բոլորս տարահանված են, գիտենք, դիմում են կենցաղային տարբեր խնդիրներով, դիմում են բուժծառայության խնդիրներով, վիրահատության խնդիրներ են լինում, դպրոցների հետ էր կապված առաջ են սկզբնական շրջանում, որ դիմում էին պարոն Վիրաբյանի գլխավորությամբ, որը գործում էր օպերատիվ շտաբում, գործում է և պատասխանատուն է իր միջնորդությամբ, բոլոր նման խնդիրների լուծումը տրվել են, եղել են մանկապարտեզների հետ կապված խնդիրներ, էլ այդ լուծումը տրվել են։ Մեզ մոտ տեղեկատվության տարածման խնդիր է բավականին մեծ, մենք փորձում ենք համագործակցել Շուշիի վարչակազմի հետ, հասցեագրել որոշակի խնդիրները, սոցիալական են, բնականաբար բոլոր խնդիրները սոցիալական բնույթ են կրում, մենք փորձում ենք տեղեկությունը հասցնել տարհանվածներին, որովհետև շատ հաճախ մարդիկ պարզապես չգիտեն, որտեղ պետք է դիմեն, կամ ինչ փաստաթղթեր պետք է ներկայացնեն, կամ ինչպես ձևակերպում տան այս կամ այն խնդիրը։ Մենք փորձում ենք այս տեղեկությունը դրամադրել։ Ձեր կարծիքով ինչքանով է այդ գործընթացը համախմբված, ինչքանով է այն կանոնակարգված, ավելի ճիշտ, որովհետև գիտենք, որ քաղաքացիների միստվար զանգված բողոքում է, որ հենց բախվում է հենց այդ խնդրին, երբ որևէ փաստաթուղթ, որևէ հիմնարկ, որևէ տեղ տանելու համար ստիպված է մի շարք տեղերով շրջայց կատարել և վերջում կրկին ինչ-որ բան պակաս է, մի գուցե համախմբեիք, մի գուցե միաձայն, միասին, մի որոշում կայացվի, որպեսի հնարավորինս հեշտ տացվի այդ գործընթացը։ Если говорить о тех проблемах сперва, да, вот в самом период после войны, конечно, социальные проблемы преобладали. А сейчас вопрос в основном это обеспечение жильем. В основном обеспечение жильем. Когда некоторые считают, что затягивается. И там, ну, там чисто бытовые моменты есть, некоторые хотят мебель, некоторые хотят поменять этаж и так далее, обращаются также и к нам. Но вот как раз-таки вопрос в том, что совместной работы пока не получается. Почему мы приветствуем вот эту платформу при управлении по правам человека, потому что это даст возможность, может быть, уже сотрудничать с нами, с госорганами. То есть мы представляем общественный сектор,
и делаем, в принципе, работу именно для насильственно перемещенных беженцев, а новые образовавшиеся после государственной структуры, если начнут сотрудничать, это поможет обоим. И главное, поможет это людям. Вот в этом плане мы приветствуем создание вот этой платформы. Но я бы хотел бы также сказать, что до того, как образовалась эта платформа, у нас еще одна платформа образовалась, которая состояла из 15, сейчас еще 7 организаций присоединилась. Вчера было по телевидению как раз-таки встреча с президентом, где было объявлено создание общественного совета Ханрайн Хорут. То есть это позволит опять объединить усилия не только неправительственного сектора, но и госсектора. Тогда вот я очень надеюсь, что действительно выиграет общественность от этого. Համակարգված աշխատանքի խնդիր ունենք մենք այսօր, որովհետև կան պետական կառույցներ, ոչ պետական կառույցներ, որոնք զբաղվում են այս կամ այն խնդիրներով, բայց ոնց որ թե տարանջատած։ Ես առանց որևէ մեկին քննադատելու, վիրավորելու կարող եմ ասել, որ մենք ունենք իսկապես մի ստվար զանգված ժողովրդի, որոնք ոնց որ ուշացած են տեղեկանում այս կամ այն ծրագրերի մասին կամ առհասարակ չեն տեղեկանում եւ չեն հնարավորություն ունեն արդեն օգտվելու։ Եվ ընդհակառակը, մի ստվար զանգված Այո, սա խնդիր է, որը սա համակարգի համակարգված լինելու խնդիր է, այսինքն եթե ունենանք ընդհանուր, ինչպես պարոն Սարյանը նշեց, ընդհանուր համակարգ եւ հանրային սեկտորի եւ պետական սեկտորի, որը կունենա տվյալների հսկա բազա, որտեղ ամեն ինչ ֆիքսված կլինի, ավելի հեշտ կլինի եւ պետության համար լուծելու այդ խնդիրները, եւ մենք էլ որպես գործիք կարող ենք տրամադրել, օգտակար լինել, այո, տրամադրել այն տեղեկությունը, որը կպակասի պետական կառույցների մոտ։ Ինչքանով եք տեղեկացված Հայաստանի Հանրապետությունում բնակություն հաստատած ձեր փախստականների և տեղահանվածների մասին։ Այսինքն Արցախում ապրողները, Հայաստանում բնակություն հաստատածների մասին և ընդհակառակը։ Արդեն պարոն Թադևոսյան նշեց, որ տեղեկատվական շտաբ գոյություն ունի, բայց դատելով արձականքներից տպավորություն է ստեղծվում, որ այդ համագործակցությունը, ՍԵՐՏ երկուստեք համագործակցությունը այդքան էլ արդյունավետ չի գործում։ Խնդրեմ, պարոն Թադևոսյան։ Կներեք, ես մեր շրջանի մասով ասեմ, մեր տարահանվելուց հետո մեր բոլոր համայնքի ղեկավարները, չկա այդպիսի մի բնակիչ, որ իր հետ համայնքի ղեկավարները կապ հաստատած չլինեն, չկա այդպիսի մի բնակչի տվյալ, որ մենք օպերատիվ շտաբում չունենանք, չկա այդպիսի մի համայնքի ղեկավար, որ ամսական նվազագույնը մեկ անգամ իր բնակչի հետ խոսացած չլինի։ Լինում են ցանկացած հարցերով, երբ որ հնարավորության դեպքում դե գտնվում են ԱՀ-ի տարածքում կամ ՀՀ-ի կապի միջոցներով, չեն կարողանում տվյալ պահին կապվել, կապվում են շտաբի հետ։ Եվ մենք այդ հարցի լուծումները տալիս ենք մեր հնարավորության սահմաններում։ Տիկին Ներսեսյան, դուք ևս այդ կարծիքին եք, որ համագործակցությունը կա և բոլորը բոլորից տեղեկացված են հնարավորության սահմաններում։ Կասեմ այսպես, որովհետև մենք հասկանում ենք, որ հոգեբանական մեծ խառնվածքի մեջ են մարդիկ, հիմա մարդիկ, ովքեր գտնվում են Հայաստանում, և միշտ չէ, որ նույնիսկ արձագանքը կարող ենք մենք իրենցից ստանալ։ Հնարավորինս ես տեղյակին, որ Շուշիի վարչակազմն է այդ կապը պահպանում, նաև Արցախի, այո, օպերատիվ շտաբի հետ, հնարավորինս տվյալների բազան ստեղծվում է հիմա, բայց պարզա, որ կոպիտ ասած ոչ բոլորն են, որ Երևանում են բնակվում, այլ բնակվում են ամբողջ Հայաստանով մեկ, և շատ դժվար է երբեմն լինում տվյալ մարդկանց հետ կապ հաստատելը։ Օրինակ ես տեղեկատվություն ունեմ, և պետք է պարոն Թադևոսյանի հետ փոքրից չհամաձայնեմ, որ բոլորը բոլորից տեղյակ են, որովհետև ես ինքս գիտեմ համայնքներում բնակվող քաղաքացիներ, ովքեր 2 տարի է անցել տեղահանումից, առ այսօր շատ մեծ խնդիրների առջև են կանգնած, սկսած տնից, բնակության վայրից, մինչև կենցաղային պայմանների վատթարագույն վիճակ, չենք խոսում, որ խոսքը այն ընտանիքներին է վերաբերում, ովքեր ունեն և տանահաշմանդամ երեխաներ, և գործազրկություն, և շատ խնդիրներ, և հենց այստեղ է, երբ որ տեղեկատվության պակասը, գիտելիքի պակասը հանգեցնում է նրան, որ այս մարդիկ մնում են ստվերում։ Այո,
Այո, հենց դա է խնդիրը, դրա համար մենք դա ենք պնդում, որ շատ կարևոր է տեղեկության բաշխումը։ Я думаю, что там есть ещё объективные причины, да? Вот, конечно, некоторые подразумевают, думают, что они не хотят возвращаться в Карабах. Я не согласен. Нет. Я знаю очень много моих знакомых, которые приезжали и приезжают, ищут место и не могут найти себе жильё. По двум причинам. Во-первых, нету действительно площади уже, не хватает, а жилье, если будет строиться, наверное, освободится. Но еще самая большая проблема, которая, я не знаю, как она должна решиться, но я думаю, кардинально, огромная квартплата. Если в Армении они еще, вот сейчас тоже у них проблема, там такая же проблема у них, не считая отдельных патриотично настроенных граждан и Армении, и Арцаха, в основной массе огромные фантастические квартплаты, когда государство не справляется, чтобы все это оплатить. И вот тут и места нету, и очень дорого. И они думают, ну ладно, мы еще потерпим, подождем, может что-то изменится. Я думаю, вот видите, в Карабах переполнен сейчас, деревня переполненные. И те карабахцы, которые в Армении, они все мечтают вернуться на родину. Просто нету места. Мы должны строительство увеличить. Хотя вот на нашей вчерашней встрече президент сказал, что у нас строительство идет очень большими темпами, еще нужно быстрее строить. Տեսեք, խոսում ենք բնակվարձերի բարձր լինելու մասին, սա գաղտնիք չէ, արդեն տարիներ շարունակ բնակվարձերը Արցախում ուռճացված են։ Բոլոր դեպքերում նոր ծրագրեր են կյանքի կոչվում, 40 հազարների ծրագիրը, երբ որ պետք է վճարվի քաղաքացիներին։ Չեք կարծում, որ դեռևս ունենք ծրագրեր 2020 թվականից, որոնք միջև վերջ կյանքի չեն կոչվել։ Եվ հենց նոր ծրագրերի Երևան բերելը դեռ մի ծրագիրն ավարտին չհասցրած, սա էլ է խնդիրների խնդիր։ Արդյոք ձեր կարծիքով այս ծրագիրը կարդարացնի իրեն։ 40 հազարների մասին է խոսքը, երբ որ հունիսից արդեն յուրաքանչյուր տեղահանվածի պետք է 40 հազար դրամ պետությունը վճարի բնակվարձի համար։ Եվ արդյոք այստեղ կրկինչ են տուժի այն քաղաքացիները, որոնց տանը քիչ թվականակով մարդիկ են բնակվում, այսինքն 2-3 հոգանոց ընտանիքները արդեն կտուժեն։ Իհարկե, մենք երաշխիք չունենք, որ եթե այս 40 հազարների ծրագիրը, ինչպես դուք եք ասում, կյանքի կոչի, բնակվարձերը չեն մեծանա, այլ ավելի, որովհետև եթե տրամաբանական է, եթե ես ոչ այսքան պետականամետ մտածողություն ունեցող մարդ լինեմ, կասեմ, հա, դե ստանում եմ արդը, թող մի քիչ էլ բարձրացնեմ, ավելի լավ ինձ համար։ Մեր խնդիրը նա է, որ մենք սպառողական մտածողություն ունենք այսօր, ցավոք սրտի, նույնիսկ պատերազմից հետո, երբ որ մենք պետք է բոլորս գաղափարախոսության մասին մտածենք, իդեոլոգիայի մասին մտածենք, պետականամետ լինենք պետության ուղղությամբ մենք մտածենք, մենք դեռ այլևս մտածում ենք սպառողական, ու սա մեծ խնդիր է։ Պարոն Սարյան, որն է Հայաստանում և Արցախում ապրող փախստականների և բռնի տեղահանվածների կարգավիճակի տարբերությունը։ Вы знаете, я так до конца еще не понял, да, какая разница, но другой вопрос, что в самом начале, после войны нашей деятельности, мы ставили вопрос о статусе. То есть насильственно перемещенные лица, по нашему мнению, должны иметь статус. Постараюсь объяснить, для чего. То есть международное сообщество, по нашим исследованиям, в латиноамериканских странах, в тех же израильско-палестинском конфликте, помогают тем государствам, где само государство как-то помогает своим насильственно перемещенным и беженцам. То есть, имея такую идею, мы направили письма сперва в определенные органы вышестоящие, а потом национальному собранию. Но та же самая функция была сделана, насколько я понял, и в Армении. По крайней мере, требования о статусе насильственно перемещенных лиц. Но, к сожалению, ни в Армении, ни здесь статус не был принят. Но некоторые говорят о том, что это невозможно, потому что у нас паспорта армянские. Mm-hmm. Вот. А в то же время армянские паспорта в Армении с пропиской в Карабахе не могут там получить, они какие-то банковские вот, операции mm-hmm. проводить. Или не могут получить
как это называется, суду? Да. Или вот, заем банковский. Заем и так далее. То есть в то же время, если мы говорим о том, что это армянский паспорт, но не могут пользоваться им, почему бы это все-таки не найти какую-то лазейку и не дать им статус? Я думаю, сейчас, в данный момент, когда переговорный процесс всегда упоминает также последнюю инстанцию, Минскую группу, мы все-таки должны пойти на этот шаг и дать вот этот статус внутренне перемещенных лиц. Ну, у беженцев из Азербайджана у нас есть. Мы это смогли добиться, только внутренний статус. Իրավական դաշտում տարբերություն կա, ճիշտ ասած, քանի որ մենք դիտարկում ենք Շուշին եւ Հադրութը հայկականը, Ղարաբաղի հանրապետությունին, եւ մենք փախստական որպես տերմին կիրառվում այն դեպքում, եթե այլ պետությունից տեղահանված, այո, այսինքն եթե մենք հիմա իմ պատկերացմամբ պահանջենք փախստականի կարգավիճակ, մենք ասում ենք, որ Շուշին եւ Հադրութը ադրբեջանական են։ Ինչի մասին ինձ թվում է, մենք չպետք է ընդհանրապես նույնիսկ մտածենք։ Ուստի ներքին տեղահանվածը, բնականաբար տարբերություն կա փախստականի և ներքին տեղահանվածի միջև, բայց ներքին տեղահանվածի կարգավիճակը չի տալիս այն բոլոր հնարավորությունները, որոնք կստանան փախստականները, ստանում են, պետք է ստանան։ Չկա, չի տալիս, բայց եթե օրենք լինի, այդ ինչ որ տալիս են, Ելի ավելի շատ է, քան ինչ որ մեզ ընտվալես 30 տարվա ընթացքում, բայց միջազգային կարգավիճակները, հումանիտար, իրանք արդեն կարող է ավելի ուրիշ աշկով նայեն այս մարդկանց, ինչ որ օգնություն ուղարկեն, և դա հետագայում քաղաքական հարցի շուրջ կարող է օգուտ լինի։ Բայց միջազգային իրավունքը ունի այդ IDP, Internal Displaced People, այսինքն ներքին տեղահանվածները, այո, կան, պարզապես ինձ թվում է դրանք պետք է կիրառվեն։ Եթե հաշվի առնենք, որ 30 տարի առաջ այս օրերին Շահումյանից 20,000 բնակչություն տեղահանվեց, 700, շուրջ 700-ը անհետ կորան, զոհվեցին, Եվ այդ մարդիկ կրկին 30 տարի հետո բնավեր, տնավեր դարձան Շահումյանից։ Ինչպես պետք է հանգուցալուծվի այս մարդկանց ճակատագիրը։ Կարգավիճակ չեն ստացել։ Ճիշտ է, առաջին պատերազմից հետո 92 թվականին արդեն 30 տարի դարձավ, որ առաջին այսինքն ժամանակ մենք պատերազմը հաղթանակեցինք, կերտվեց պետականություն, բայց կորցրեցինք Շահումյանի շրջանը և հունիսի 12-ից սկսած տարահանվեց ձեր նշած թիվը 20,000-ից և ավել բնակիչներ, 700-ից ավել անհետ կորան։ Երկրորդ անգամ ստեղծվեց Արցախի Հանրապետությունում նոր Շահումյանի շրջան և համ այն նախկին Շահումյանից եկան վերաբնակիչներ, համ Գետաշենից, համ ինչպես նշեց պարոն Սարյանը, ինքն էլ բռնի տեղահանված, ասենք փախստական, ասենք Ադրբեջանի Հանրապետությունից, Բաքվից էլ ունենք մենք, և հիմա կրկնակի դարձան իրենք տեղահանված, այո, բայց մի տարբերություն նշենք, որ այս երկրորդի և առաջինի տարբերությունը, առաջինը ավելի շատ պետականություն, այդքան ուշադրություն չէր դարձնում, չէ՞։ Առաջին ես մտածում եմ դուք ասում եք դրա մասին, եթե մենք պետության մասին խոսենք, մի կարող է վերադառնանք, այդ ուժը հիշենք մեր պատմական գիտելիքները, 20-ական թվերում էլի շատ մեծ բացօթողումներ եք արել մեր պետականությունը, մեր դիվանագիտությունը, որը չի թույլատրել, որ Ղարաբաղը մնա անկախ կամ Հայաստանի մի մաս, հիմա նույն պրոբլեմները մոտ եք մենք կանգնած, որը ինչու չեն բանը ստատուս չեն տվել Շահումյանցուց, հա, իրանք միացած են եղել Լեռնային Ղարաբաղի հետ, ոնց որ հանրապետություն, բայց իրանք տարահանվել են իրանց երկրից, Եվ իրանք մեկ ներկայացրալ եք, և մենք մի Հայաստանա պատմական մի մաս կորցնում ենք, և չունեք կարգավիճակ, որ աշխարհին էլ ապացուցենք, որ այդ տարածքները մեր հայրենիքն է, պատմական հայկական է, և մեր դիվանագիտությունը գիտեն մեծ խալն է, որ չունեն, մենք ունեցել ենք ներքին տարահանված միջև այս պատերազմը նաև, Հադրութից Շահումյանից։ Այսօր մոտավոր, իհարկե բնականաբար թիվ չենք կարող նշել, տոկոսային հարաբերությամբ, ինչքան մարդ է մնացել այստեղ։
Շահումյանից տեղահանված Արցախի հանրապետությունում եւ Հայաստանի հանրապետությունում գիտենք որ 90-ական թվականներին մի մասը տեղափոխվեցին աշխարհով մեկ ծրվեցին մեծ մասը բնականաբար այդ փոքրիկ մասն էլ որ կրկին ցանկացավ իր փոքրիկ նոր Շահումյանը ստեղծել 30 տարի հետո նորից կորցնել սա եւ հոգեբանական եւ սոցիալ հոգեբանական շատ մեծ խնդիր է այդ մարդկանց համար Եվ ինչ է արվում, ինչ աջակցություն է տրամադրվում սոցիալ հոգեբանական այս մարդկանց։ Նշեմ 20 թվականի մեր 44-օրյա պատերազմից հետո նոր Շահումյանի շրջանից ճիշտ է ցավալի է, բայց շատ քիչ տոկոսն են դուրս եկել արտերկիր, շատ քիչ։ Ավելի երրակի անգամ վերադարձել են Արցախ։ Թե մեր Շահումյանի շրջանից նոր Շահումյանի մնացած երկու համայնքներ, Ակնաբերդ եւ Չարեկտար եւ Արցախի մնացյալ ինչ ունենք այդ շրջաններ։ Պարոն Հադևոսյան, այսօր Չարեկտարում գիտենք, որ կրկին բնակություն են ուզում հաստատել։ Շահումյանցիներ կան, ովքեր ցանկություն ունեն հետ վերադառնալ Չարեկտար։ Ունենք նախկին Շահումյանից եւ ներկա Շահումյանից տարանվելուց արդեն այս պատերազմից տարանվելուց հետո, ովքեր վերադարձել են հենց Ականաբերդ եւ Չարեկտար։ Չարեկտար համայնքում դեռ վերանորոգման աշխատանքներ են կատարվում բնակարանների եւ դպրոցի եւ համայնքապետարանի բոլոր զուգահեռ աշխատանքները տարվում են կարծեմ անցած ուրբաթ օրներ մեկ ընտանիք էլ ունեցանք Չարեկտար համայնքում ավելացավ նախկին այսինքն նոր Շահումյանի շրջանի էլի մի այլ համայնքի բնակիչ էր վերադարձավ Չարեկտարում բնակվելու ընտանիքով թորների հետ ունենք ցանկացողներ շատ են ուղղակի պետք է հասնենք այդ շինարական փուլը ժամանակին կատարել եւ բերել շինասնել մեր հայկական հողերը Խնդրեմ Շուշիի բնակչությունը ես երևի կփաստեմ որ մեծ մասը վերադարձել է կփաստեմ դա Շուշիի դպրոցի կազմով որը իմիջայլոց այ մարդուիրամունքների այդ հարթակը թույլ տվեց նաև այդ հարցը բարձրացնել քանի որ Շուշիի դպրոցը ինքը այսպես փոքր համայնք էլի ստեղծված Ստեփանակերտում եւ քննարկումներ գնում էին որպեսզի լուծարվի այդ դպրոցը եւ աշակերտները հաճախեն Ստեփանակերտի դպրոցներ եւ այդ հարցը մենք է փորձեցինք մարդուիրամունքների պաշտպանին տալ եւ նա խոստացավ որ այդ հարցի լուծումն էլ կտրվի այսինքն Շուշիի դպրոցը կմնա որպես այդպիսին քանի որ ինձ թվում է դա էլ է շատ կարեւոր որ համայնքային այսպես միակ օրինակն է Ստեփանակերտում որը կա բայց ըստ աշակերտների քանակի ըստ քաղաքում պատահող մարդկանց ես կարող եմ ասել որ Շուշիի մեծ մասը այստեղ է Իդեպ լուծարումից խոսեցինք այս ամսվանից վարչակազմերը վարչակազմերը կլուծարվեն չկա դեռ որոշում որտեվ այդ հարցն ենք մենք մարդուիրամունքների մոտ պաշտպանի մոտ բարձրացել այո որովհետև սխալ է իմ պատկերացմամբ դա որ քանի որ մենք խոսում ենք թղթաբանությունից խոսում ենք թղթերից վարչակազմերը դա միակ կենտրոններն են որտեղ քաղաքացին կարող է դիմել իր հարցով թողնել 2-3 մարդ այս ծավալով ինձ թվում է իմ գործընկերները կփաստեն որ դա շատ մեծ սխալ է լինելու Տիկին Ներսեսյան համաձայն եմ որ դա շատ մեծ սխալ է լինելու բայց մյուս կողմից միգուցե պետք է բոլոր դեպքերում իմանալ գոնե իմանալու համար ովքեր են այստեղ բնակվում ովքեր են Հայաստանի Հանրապետությունում ովքեր ունեն հիմնական աշխատանք այլապես մենք տեսնում ենք որ Արցախում աշխատուժի մեծ կարիք կա բայց ցանկացողներ չկան իսկ միգուցե նաև դա է պատճառը երբ որ այդ քաղաքացիները իրենց աշխատավարձի գոնե 50%-ը ստանում են թող ներեն ինձ այդ բոլոր մարդիկ բայց նաև ցանկություն չունեն որևէ նույնիսկ պետական սեկտորում աշխատելու համար։ Մեր ժամանակը սպառվում է եւ ինձ արդեն հուշում են, ուղղակի մի քանի նախադասությամբ խնդրում եմ, եթե ամփոփելու լինենք։ Այդ հարցի շուրջ ես կուզեի զրուցել, ճիշտ նշես մեր զրուցակիցը, դեռ որոշում չկա։ Շատ վատ բան է իհարկե դա, պետության վրա էլ է ծանր նստում, հետևանք թողնում, բայց ես կխնդրեի այսպես էլի, որ տվյալ որոշումը կայացնելուց առաջ եկեք իրազեկենք տվյալ մասնագետներին, բոլոր աշխատողներին, եթե կարողանում ենք առաջարկել աշխատանք,
Да, клини Арцахом, я с Цанканом Арцахом. Ете воч Хаястаном, нор ворошумы каяснэнг. Ете тавиал анза че вороши, инке чузэна верядарна Арцах, кам чигина Хаястаном айт ашхатанки, нор донэн херацнэн. Լրացուցիչ գործազրկության հնարավորություն է ստեղծվելու, իմ պատկերացմամբ շատ ճիշտ կլինի նախ առաջարկային գոնե կարծիք ունենալ և հասկանալ, հենց դրա համար ենք մենք ասում, որ տվյալների բազան շատ կարևոր է, որպեսզի մենք էլ իմանանք մեր մարդկային ռեսուրսների ինչ վիճակ ունենք և ըստ հնարավորինս օգտակար օգտագործենք այդ ռեսուրսները։ Հա, շատ հետաքրքիր իրոքերկությամ այդ դառնում, ես շատ ուրախացա, որ ասավ, որ Շահումյանցիկ շատերը ով էր ապրելա նոր Շահումյանը վերադարձել են, այն մարդիկին եղել, որ առաջի պատերազմի չէ պախել, նույնը վերաբերումա մեր Ադրբաջանը հայության, ավելի կամ 500,000 հայություն ապրել Ադրբաջանում, բայց Հարաբաղը եկել են ավելի կամ 100,000, եկել են, որ չեն տեղավորվել, ատե այդ հարցնա, տեղավորման հարցնա, ինչ որ կախվացա, հա, դե ինչու են հիմա, ես սկզբից ասեցի, որ շատ են արդեն գյուհարակներում ապրում են, Ստեփանակերտում պրոպկեքյա, հույսը առաջինը հասկանալի է ռուսների վրայա, հաղապախ ուժերի վրա է, և այդ հոգիբանական ռուսների է շատ, և այդ պատրիոտ մարդիկ են սաղ, դրանց այդ հոգին պետք է մենք պահենք, ինչ վեր կախվացա վարչակազմները, էլի դիվանագիտական պրոբլեմա, եթե կրճատեն, կարո, այդ ուրճացված կարովա կարճացնեն են աշխատավարձերը, ոնց վեր Լոս Անջելոսում ընդեղ հիշկան գիտեմ մի հատ քաղաքապետա երկու օգնական, ատե այդ վարիանտով, բայց պահեն, ոնց վեր մեր հակարակորդը արել, 30 տարվա ընթացքում։ Իդե, պարոն Սարյան, 30 տարվա ընթացքում, ինչու Ադրբեջանից բռնագաղթված քաղաքացիներն այսօր Արցախում մի մասը չունեն բնակարան, ինչու չապահովվեցին այս 30 տարվա մեջ, ինչն էր պատճառը։ Դա մեծ մեր ցավնա, մեծ ցավնա, որ միջև հանրակացարաններն ու մարդիկ են ապրում և ապրում են վարկով 30 տարի։ Ես հիմա էլի երկար պետք է զրույց լինի, ինչու չի ստացվել բնակարանը շինությունը, որ հիմա ստացվում է, հիմա մեկ-մեկ ես չեմ թողում ես զրույցը դուս կա, բայց հիմա ասում մեր փախստականները ասում են ինչու մեզ համար չեն արել։ Եվ շատ ճիշտ է հարցը, ինչու 30 տարվա մեջ չապահովեցին զրույցը դուս կա, բայց առաջին անգամ ես դրա մասին ասում եմ, ես էլի հաշվում եմ ինչ որ մեկ հիմա ամեն շաբաթ մի հատ տեսըք ճարում չէ, դա էլ մեզ լրտսություն է եղել, դավաճանըք ճարում, հատե հիմա ատեցեր հարցի պատասխանը դա է, այդ որ չեն արել դա, որ են 100,000-ից մին 30-25,000 ավեր չում մնացել, հետո էլի կրճատ, հատե դա այդ դավաճանությունն այլ այլ Հարաբաղ է հանդեպ, և էտրանով պետք զբաղված լինեն հատուկ մարմինները։ Ցավոք մեր ժամանակը արդեն սպառվել է, ես պետք է ռադիո լսողին եւս մեկ անգամ տեղեկացնեմ, որ տաղավարում այսօր մեր հյուրերը ԼՂ փախստականների միություն հասարակական գազմակերպության նախագահ Սարա Սարսարյանն էր, Շուշի դեօկուպացիա հասարակական գազմակերպության նախագահ Ալվին Աներսեսյանը եւ Շահումյանի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ Համլետ Թադևոսյանը։ Ավարտվեց սոցարտակ հաղորդաշարի եւս մեկ թողարկում։ Մեզ կարող եք միանալ ամեն ուրբաթ, ինչպես նաեւ հետեւել մեր թողարկումներին Արցան Ստիրույթում։ Տաղավարում ձեզ համար աշխատում էր Լիրա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։